Պետական դրամաշնոր մարզերում երիտասարդների ինքնազարգացման նորարարական կենտրոններ ստեղծելու համար։ Կառավարությունը հասարակական կազմակերպություններին, հիմնադրամներին առաջարկում է միասնական ուժերով համայնքային հավաքատեղիների նոր մշակույթ ձևավորել։ Գաղափարը գալիս է Հայաստանի Հանրապետության վարչապետից։ Սա նպաստում է նաև նրան, որ մենք ավելի լավ ճանաչենք և ավելի մեծ ուշադրություն դարձնենք մարզերի այդ ստեղծարար ներուժին և անենք հնարավորին ամեն բան, որ այդ ներուժը դրսևորվելու հնարավորություն ունենա։ Բոլոր մարզերից հայտերի սպասում են, սակայն պիլոտային ծրագրով նախ Լոռիում և Արարատում սոցիալական ձեռներեցության մշակութային նման կենտրոններ կհիմնվեն։ Արդեն 5 տարի Երևանում, 3 տարի էլ Գյումրիում երիտասարդներին ոչ ֆորմալ կրթական հանդիպումների ու տարբեր ժամանցային միջոցառումների շուրջ համախմբող լոֆթը վաղուց էր մտադիր Վանաձոր գնալ։ Հիմա որոշել են պետական դրամաշնորից օգտվել։ Ստեղծված փորձով, մոդելով պիտի կարողանանք նաև կառավարության ինչ-որ երաշխիք տալ, որ մենք կարողանանք դրատակից դուրս գալ, ստեղծելով մարզային կենտրոններ և հենց այնտեղ վերապատրաստելով, հենց այնտեղի երիտասարդներից, որտեղ փայլուն մասնագետներ ունենք։ Դրամաշնորով կազմակերպությունները ոչ թե զրոյից պետք է շենք կառուցեն, այլ մարզում եղած կառույցների մի հատվածը կարող են վերանորոգել, անհրաժեշտ սարքեր գնել։ Համայնքների խնդիրներին լավատեղյակ վարչապետի խորհրդականն ասում է, ավանդական մշակույթի տները վաղուց իրենց նպատակին չեն ծառայում։ Երիտասարդներից նամակներ եմ ստանում, որ վերանորոգեք մեր մշակույթի տունը, բայց ինքը գիգանտ մեծ շինությունա։ Մեզ պետք են ավելի փոքր չափեր ունեցող, բայց մեծ բովանդակություն իր մեջ ներառող կենտրոններ ու ամենատարբեր լուծումներով։ Նախարարությունը դրամաշնորի հստակ չափ չի սահմանել, որ չսահմանափակի դիմորդների մտքի ազատությունը։ Առցանց հայտը լրացնելու համար հարկավոր է այցելել ess.com.kr. Կարանտինով պայմանավորված վերջնաժամկետը երկարացվել է մինչև մայիսի 28-ը։